Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ։ Ես Կրկին եմ խոհանոցում եմ եւ այսօր իմ ինչպես ասեմ գլխավոր օգնականը մեր սիրելի մերին է Բարի Լույս Մերի ջան։ Բարի Լույս Տիկին Անթարամ, Բարի Լույս սիրելի հեռուստադիտողներ։ Հարցրեք։ Ինչ հարցնեմ Մերի ջան։ Ասեք ինչպես ես վաղուց չենք։ Ինչպես ես Մերի ջան վաղուց չենք հանդիպել։ Շատ լավ եմ Տիկին Անթարամ, իսկապես վաղուց չենք հանդիպել եւ ես հասցրել էի կարոտել նույնիսկ ձեզ խոհանոցը, այստեղի շունչը, օդը, շոքը նույնիսկ։ Իսկ դու ինչ ցանկություններով լցված ես եկել իմ խոհանոց։ Դե ես տեղեկացված եմ, որ մենք այսօր պատրաստելու ենք աղցան, ես պատրաստ եմ համտեսել ձեր պատրաստած աղցանը։ Մերի ջան, բայց ինչ աղցանը համտեսելը հարկավոր է օգնել, որ այն պատրաստվի։ Դե բնականաբար ես այստեղ եմ, միշտ պատրաստ, որպեսզի ձեզ օգնեմ պատրաստելու աղցանը։ Ինչ ենք պատրաստելու այսօր, ավելի մանրամասն կասեք դուք։ Ուրեմն այսօր մենք պատրաստելու ենք խնձորով, կաղամբով եւ խաղողով աղցան, որի համար մեծ անհրաժեշտ է։ Մոտավորապես 300-400 գրամ կաղամբ, 200 գրամի չափով խաղող, սև խաղող, կես կիտրոնի հյութ, 1 խնձոր, կանաչ խնձոր եւ բուսայուղ։ Այո։ Կաղամբով, խաղողով եւ խնձորով աղցան։ 200 գրամ կաղամբ, 1 խնձոր, 200 գրամ խաղող, կիտրոնի հյութ եւ բուսական յուղ։ Ինչ ենք անելու մենք։ Ինչ ենք անելու մենք։ Ես կկտրատեմ կաղամբը, դու խնձորը, իհարկե կորիզները հանելուց հետո։ Ինչպես եմ կտրատելու, կուբիկներով, խորանարդիկներով։ Խորանարդիկներով, կուբիկը խորանարդիկ չի։ Ռուսերեն տարբերակում, այո։ Ես չգիտեի, մոռացել եմ ավելի ճիշտ, որ դուք ռուսերենի իմացեցիք։ Ոչինչ, Մերի ջան։ Լավ, ուրեմն սկսենք տախտակը բերեմ, տախտակները ավելի ճիշտ։ Տիկին Անթարամ, ես օրինակ գիտեմ, որ դուք այս պահին շատ լավ եք ձեզ զգում, եւ դրա պատճառը գիտեք ո՞րն է։ Ո՞րն է, Մերի ջան։ Որ ես եմ այստեղ ձեր խոհանոցի լավագույն օգնականը։ Այդպես է։ Այդպես է, Մերի ջան։ Բայց ես հո հավերժ այստեղ չեմ լինելու, Տիկին Անթարամ։ Դրա համար ես որոշել եմ, որ ձեզ մի քանի խորհուրդներ տամ, որպեսզի դուք պահպանեք ձեր լավ լինելը, այսպես ասած, եւ միշտ այդպես հիշեք իմ օգտակար խորհուրդները ու չտխրեք։ Խորհուրդ։ Խոսեմ։ Ուրեմն դուրս է գալիս, որ դու խոհանոցից դուրս նույնպես մտածում ես խոհանոցի մասին։ Իհարկե։ Սիրում եմ մտածող աղջիկներին։ Խորհուրդ համար առաջին։ Հիշում եք, չէ՞, խորհուրդներս այն մասին էր, թե ինչպես կարելի է լավ ապրել։ Այո։ Ուրեմն դուք պիտի երազեք, երազեք եւ անվերջ երազեք։ Եվ երազելուց հետո հոգեբանները, այդքան շատ երազելուց հետո հոգեբաններն ասում են, որ երազանքը ի վերջո վերածվում է իրականության, եթե դուք իսկապես երազում եք եւ շատ եք երազում եւ որ լուրջ երազում եք։ Ու հավատում եք ամենակարևորը, որ դուք երազում եք եւ ձեր ցանկացած երազը կարող է դառնալ իրականություն։ Այսինքն, ըստ քո հոգեբանների, եթե ես հիմա երազեմ, որ դառնալու եմ 20 տարեկան, դա իրականության կվերածվի։ Ոչ, ավելի շուտ իմ երազանքը իրականության կվերածվի, իսկ գիտեք ո՞րն է։ Իսկ ո՞րն է քո երազանքը։ Ես օրինակ երազում եմ, որպեսզի այս խոհանոցը դառնա իմը։ Եվ այսուհետ ես վարեմ խոհանոցը։ Դե գիտես ինչ, Մերի ջան, իմ երազանքը ավելի մոտ է իրականությանը, քան դու կդառնաս 20 տարեկան։ Այո, քան քո երազանքը, որ խոհանոցը երբևիցե կարող է լինել